Առաջ մեր տնից քար լռություն, անգամ ես հավատացեք աղջիկս, որ աղջիկս տարան, մեր տունը քար լռություն, մենք ամուսիններով իրար հետ չենք շփվում, ես ստեղ էի նստում, ամուսինս ընդեղ էր նստում։ Տան քար լռությունը խախտվեց փոքրիկ մհերի լույսաշխար գալով, նոր մանկան ճիչը արմատապես փոխեց որդեգորույս ընտանիքի կյանքը, դառնալով ապրելու վերագտնված իմաստ ու հույսը։ Տան մտնոլորդը լրի փոխվել է, այն որ դու լուսը բացվում էր, դու չգիտեր, ապրում ես, չես ապրում, ինչի համար է լուսը բացվում, անգամ չէր ուզում սենյակից դուրս գայր, մեր ինչի համար, ում համար, ինեմ ինչ անեմ, ում համար անեմ, չկար, իմաստ չկար, ապրելու իմաստ չկար բացարձակ, իսկ մհերս որ ծնվել էր, ես չի համբերում, որ լույսը բացվեց, վազեմ հիվանդանոց, իմ տղան ծնվել է 7 ամսական, 38 օր մնացել է Երևանի բժշկական կենտրոնում բժիշկների զգողության տակ, որի համար որ շնորհակալ եմ բոլորից, որ իմ գիրկը դատար չթողեցին։ Տիկին Նազիկն անկեղծանում է, այն ճանապարհը, որի միջով անցել են ինքն ու ամուսինը, բավականին դժվար է եղել։ Հղիանալու բազմաթիվ անհաջող փորձեր, հոգեկան ծանր ապրումներ ու անկումներ, առողջական նորանոր խնդիրներ, բայց բաժին հասած փորձություններից երբեք չեն հուսալքվել։ Հավատով սпасել են, որ մթության վերջում մի օր լույս են տեսնելու։ Այդ հավատն ամրապնդել էր նաև ավակ որդին Երազում։ Երկու անգամ եմ իմ մհերին Երազից տեսել, որ «Մամ, համբերի գալու եմ»։ Ես գալու եմ, ու ինձ հետ իր այդ բառից հետո, որ ինքը պետք է գա, ես իրավունք չունեմ հետ կանգնելու, ես իրավունք չունեմ նահանջելու, ոչ, եթե ես որոշել եմ, ուրեմն պիտի անեմ, ուրեմն պիտի ես հասնեմ իմ նպատակին, ուրեմն իմ մհերս պետք է լույս աշխար գա։ Որդեգորույս ընտանիքում վշտի ու ցավի հետ արդեն նշմարվում են նաև ուրախության արցունքները։ Նորածինը հավերժ զինվոր Մհեր Գրիգորյանի կրտսեր եղբայրն է, նրան նույնպես Մհեր են անվանակոչել։ Մոր խոսքով փոքրիկը դիմագծերով շատ նման է ավակ եղբորը։ Իր հայացքը, իր այդ մատերի դիրքը, քնելու ձևն էլ անգամ այն ժամանակ դե մենք երեխեքին բալուրում էինք, հիմա է որ չեմ բալուրում, մհերից ոնց ինչքան ձիգ կապեի, ինքը հանում էր այս վիճակներ, այս սենց։ Հիմա իր թաթիկները որ բաց են, ինքն էլ է, թաթիկները բացմես, մատը սենց այսենց է պահում։ Ծնողները համոզված են, միայն մանկան նոր ճիչով, կրկին ոտքի կանգնելով ու ապրելով կարելի է առաջ շարժվել։ Ուստի իրենց օրինակով, հույսն ու հավատը վերագտնելու հորդորով դիմում են նաև որդեգորույս մյուս ընտանիքներին։ Ես մեր մամաներին մենակ ցանկանում եմ, որ ուժ գտնեն իրանց մեջ։ Այս քայլը դիմելու համար շատ մեծ ուժ է պետք, շատ մեծ ուժ է պետք։ Ուզում եմ, որ իրանք իրանց մեջ ուժ գտնեն ու առաջ նայեն, չմտածեն, որ վայ, չստացվեց, չէ, իմ մոտ այնքան այդ անկումներն եղել, բայց ես հետ չեմ կանգնել։ Մեր մամաներից շատերը, ում հետ որ շփվում եմ, իրանք գիտեն իմ անցած ուղին, ես երբեք հետ չեմ նահանջել։ Ես ուզում եմ, որ մեր մամաների աչքից, ոնց հիմա ես եմ ուրախության համար արտասվում, այդ իրանք մենակ մեր նման մամաները կհասկանան ինձ։ Ուրախությունն ու տխրությունը իրար հետ միախառնված, այնքան բարդ է։ Փոքրիկի ծնողները նաև վստահ են, իրենց կրտսերը ավագի պես խիզախ ու հայրենասեր է մեծանալու։ Մհեր Գրիգորյանը ավարտել էր Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը, երազում էր զինվորական դառնալ։ Խոշոր ավտովթարը ցավոք փոխեց Մհերի ծրագրերը։ Նա չհասցրեց ընդունվել ռազմական համալսարան, փոխարենը մեկնեց ժամկետային ծառայության։ Հայրենիքը պաշտպանելը Մհերի համար իսկապես միայն զինվորական պարտականություն չէր, այլ երազանք ու առաքելություն, որին հավատարիմ նա պատերազմի առաջին օրվանից կռվեց աննահանջ ամենաթեժողություններում, ամբողջ ընթացքում ծնողներին հավատացնելով, թե իբր հեռու է մարտերի էպիկենտրոնից։ Որ զանգում էր հարցնում է Մհեր ջան, որտեղ եք, ասում էր՝ «Իա, այդ սաղ տեղերը գիտեր, այս մեկը չգիտեր»։ Ասում էր՝ «Այ բալան, որտեղ ես»։ Հոկտեմբերի 10-ին վերջի անգամ զանգել եմ 1-10 պակաս։ 1-10 պակաս զանգես, քար լռություն էր։ «Մամ, իմ մի հատիկին լավ կպահես»։ Քրոջը միշտ ասում էր՝ «Մի հատիկ սա»։ «Մամ, պապային լավ կնայես»։ Ասում ես՝ «Ինչ ես խոսում, այ Մհեր»։ «Մամ, քեզ լավ կնայես»։ Մհեր Գրիգորյանը արիաբար ընկել է հոկտեմբերի 10-ին, հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն մեդալով։ Հովհաննես Փարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,